Այսօրվա ամբողջ պրոբլեմը կանոմանանում, որ մեր իշխանությունները, մեր շահերը չեն էլ արտահայտում։ Երբ որ մենք Կենիայում ընտրությունները հաղթել ենք, մեր դիմաց կանգնած էր մի ուժ, որը որ անգլիական ամբողջ Կենիան համարվում է այդ Commonwealth-ի երկիր, հա, եւ հասել էր նրան, որ մեր հաղթանակից հետո, իսկ մենք 80%-ով հաղթել ենք, Պրինց Չարլզը, երբ որ գալիս էր երկիր, նա նախագահին չէր տեսնում, կղզիներ ունեին 600 կիլոմետր մայրաքաղաքից Մալինդի, արհամարում էր, մենք նրա անվտանգությունը ապահովում ենք, նա ուղղակի արհամարում էր, գնում էր այդ կղզիները ու նույն ձև ետ էր գնում։ Մենք քայլեր արեցինք, որ մեր շահերի հետ սկսեն հաշվի նստել, այո, հիմա չբարձրաձայնեմ ինչ քայլեր էր, դրանից հետո ինձ Պրինց Չարլզը անձամբ եկավ, նստեցինք սեղան, ես ներկա եմ եղել այդ խոսակցությանը եւ բանակցությունները անենց էր ընթանում, որ էլի դուք ձեր շահերը պաշտպանում եք, բայց Կենիայի ազգային շահը պետք է լինի առաջին տեղը։ Այսինքն գերպետությունների հետ բանակցելը Հայաստանը ունի, թե աշխարհագրական դիրքը ունի, թե ներքին պոտենցիալը ունի, այսինքն մտավորականության եւ մենք կարող ենք բանակցել ազգային շահերը ներկայացնել։ Այն դեպքում, եթե մեր ազգային շահերը մենք հստակեցրել ենք առնվազն մեզ համար։ Այո, դա հենց ամենամեծ խնդիրն է, որ մեր երկրի ներսում ազգային շահերի մասին չի խոսում է բոլոր պետությունների շահերի մասին, հարևանների, բայց մեր շահերի մասին չի խոսում եւ նույնիսկ միջազգային հարթակներում այդ շահերի մասին չեն էլ բարձրաձայնում։ Մենք տեսնում ենք Ադրբեջանը թե ներքին, թե արտաքին լսարանի համար ինչ ելույթներ են ունենում այդ երկրի ղեկավարները, իսկ մեր մոտ գնում են, գլուխը կախում են եւ մեր շահերի մասին չեն էլ խոսում։ Սկսած այդ Վենսի այցից, եթե մենք գանք, եթե Վենսը այցելել էր Ադրբեջանի այդ շահիդների այգի են ասում, թե ինչ են ասում, ինչի պուրակ, ինչի չտարան եռաբլուր այդ նույն Վենսին, այսինքն եթե եղերն էր գնում, ինչի մեր վեհափառը իր կողքը չէր, այսինքն արարողակարգի խախտում կա, հասկանում եք, մեր երկրի արարողակարգը ասում է ամեն բարձրաստիճան հյուր պետք է այցելի մայրաթոր, պետք է այցելի եղերնի հուշարձան։ Եթե նրա այցի մեջ կար եւ նա ցանկություն ունի, ասենք, ոնց ասենք, հայլիս, գոնե հայլի, հա, չասենք խաղաղության, պետք է նա գնար եւ եռաբլուր եւ այցելեր այդ շահիդների պուրակը, որ գոնե ցույց տա, որ հավասարակշռությունը կամ երկու կողմերի զոհերին հաշտում է, նա գենոցիդ բառը հանում է իր էջից, դա արդեն մեր խնդիրը չի, դա արդեն նա պատասխան պետք է տա Ամերիկայի օրենքի դիմաց, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգների թե ասենք գործադիր, թե մյուս օրենսդիր մարմինները ճանաչել են հայոց գենոցիդը։ Եթե դու գենոցիդ բառը հանում ես քո էջից, այսինքն դու պետք է պատասխան տաս Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենքի առաջ, ոչ թե մենք նստենք իրան քննադատենք, դու չես արել քո երկրի, ինչքան էլ նայենք հիմա Բայդենի ադմինիստրացիան չի, բայց գալու է մեկը քեզնից հետո, որ չի անելու քո ասած, իսկ Ամերիկան, դա Ամերիկայի Միացյալ Նահանգները, դա խորքային պետությունը, այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ մենք ինքներս ենք հետ նահանջում մեր իսկ իրավունքներից եւ շահերից, այդպես է ստացվում։ Այո, ինչու վեհափառը եղերնի այցի ժամանակ այնտեղ չէր, ինչու նրանք չտարան այդ եռաբլուր Ադրբեջանի արարողակարգի մեջ չկա այդ պուրակի այցելելը, բայց մարդիկ տարան մարդուն, կա այնտեղ Ալիևի գերեզմանին ծաղիկ դնելը, բայց այդ շահիդների բանը նրանք նոր ինչ-որ ձև են գտնում արտասահմանյան բարձրաստիճան հյուրերին տանեն եւ պսակ դնել։ Որովհետեւ դա իրենց համար սկզբունքային է, իսկ մեզ համար փաստորեն ստացվում է, որ դա սկզբունքային չէ։ Վտանգավոր է բարձրաձայնելը։ Վտանգավոր է մեր սկզբունքները պաշտպանելը, վտանգավոր է։ Այո, ներկայացնում են, որ
դա վտանգավոր է, մեզ ներկայացնում են, թե մենք աշխարհիկ պետություն ենք, իհարկե մենք աշխարհիկ պետություն ենք, մեր մոտ ասենք քրիստոնեական ղեկավարվող պետություն չէ, ի տարբերություն մահմեդականությանը, հա, որը որ ես բարձրաձայնել եմ, որ աշխարհը չի հասկանում, սկսել են հասկանալ, որ իսլամը դա արդեն հավատից դուրս եկած կառույց է, դա արդեն քաղաքական համակարգ է, իր բոլոր դատարաններով, զորքերով, դա գլոբալիզմի մի այլ ձև է, որին որ մենք այսպիսի քայլերով չենք կարողանալու հակադրվել։ Տրամպի ուղի որպես այդպիսին մեր ժողովրդի լեզվով ասած մեր վզին ռուսները փաթաթեցին նոյեմբերի 9-ի այդ համաձայնագրով պետք էր Պուտինի ուղի լիներ, դարձավ Տրամպի ուղի։ Տրամպի ուղին կարճ ժամանակով մեզ թույլ տվեց Սյունիքը չհանձնել Ադրբեջանին։ Մենք այսօրվա մեր պետական մտածելակերպով, թե մեր ռազմավարական քաղաքականությամբ Սյունիքը կորցնելու եզրին էինք կայնած։ Այսինքն ամեն վայրկյան կարող էր լինել ներխուժում, լայնածավալ, փոքրածավալ ռազմական գործողություններ եւ իրոք Տրամպի ուղին մեզ ժամանակավոր հնարավորություն տվեց պահպանել Սյունիքը, որ մեր ինչքան էլ էս ագրեսոր հարևանը էլի տերմիններ բարձրաձայնում է, նա հրաժարվեց, ժամանակավոր հրաժարվեց, բայց այստեղ հարցը գիտեք ինչնում է, երկարաժամկետ, երբ որ նայում ես այդ բախումները, թե այսօր Տրամպը կա, մենք չգիտենք մարտի, հետո նրան impeachment միգուցե հունիսին կգնա, կմնա, մեր հարցերը ինչի Տրամպի ուղին ամբողջ ուղին չի, Ադրբեջանի մեջ չի կոչվում Տրամպի ուղի, այսինքն միայն Հայաստանում է Տրամպի, եթե Տրամպի ուղի այդ Trump Route of International Peace and Prosperity, հա, ինչի հենց այդ 40 կիլոմետրն է, եթե Տրամպի ուղիը պետք է շարունակվեր միջև Նախիջևան, միջև Թուրքիա, Ադրբեջանի միջով, Կասպից ծովով, մի խոսքով, ոնց որ այդ մետաքսի ճանապարհն է, հա։ Հիմա Տրամպի գնալուց հետո սա կմնա միայն Ադրբեջան եւ Նախիջևան կապող ճանապարհ, թե էլի կշարունակվի, ասինքն դա հարցեր է, որ մենք չենք կարող պատասխանել, քանի որ այսօրվա իշխանությունների բանակցություններում չկա թափանցիկություն։ Տեսեք, Զելենսկուն կանչում են Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչքան էլ ասում են նա ծաղրացու է, նրան ինչ-որ հարց են ասում, պետքա գնաս լուծես, մարդը ասում է, ես պետքա գնամ Ռադայում դնեմ քննարկման, հա։ Իսկ Տրամպի ուղին այսօր ինչ-որ վերացական, ինչպես որ այդ փաստաթուղթներ, հա, intention ցանկությունների, մտադրությունների փաստաթուղթ խաղաղության համար, նույնն էլ Տրամպի ուղին է, մտադրությունների ինչ-որ փաստաթուղթ է եւ կարող է այդ նույն բազայի վրա էլ մնա, միայն Ադրբեջանը շահի իր կոմունիկացիան ազատ տեղաշարժումը ադրբեջանցիների դեպի Նախիջևան։ Թափանցիկությունը առաջին հերթին, ես էլ եմ ասում, ոչ մի հետ կուլիսային բանակցություններ պետությունը պետքա չվարի։ Վարում է, ըստ ես։ Իհարկե վարում, մենք չգիտենք ինչ է քննարկում, մենք չգիտենք ամբողջ փաթեթը, մենք չենք հասկանում այդ որ ուժն է գալու, ինչ-որ մի ուժ գալու է կառավարի այդ ճանապարհը, երրորդ ուժ։ Մենք Կարնեգի հիմնադրամին առաջարկ ենք ուղարկել մեր ՀԿ-ի կողմից եւ կուսակցության կողմից, մենք ունենք գենոցիդի եւ կուլտուրոցիդի ինստիտուտ, ձեր հյուրերից մեկի Մարտիկի հետ միասին, ես եւ Մարտիկը դրա նախաձեռնողներն ենք այդ ՀԿ-ի Կարնեգի հիմնադրամին մենք նամակ ենք ուղարկել, որ այդ միջանցք ասածը ձեր ասելով ճանապարհը պետք է կառավարվեն հայկական լեգիոնների կողմից, քանի երկիր ունի շահ, այդ երկրի հայերի կողմից պետք է կառավարվեր եւ Կարնեգի հիմնադրամը մեզ պատասխան էր ուղարկել, որ շնորհակալ ենք, հետաքրքիր է, իսկ Ադրբեջանի կողմից ով պետք է կառավարի, մենք գրել ենք, որ մենք ունենք մեծ թվով գաղթական հայեր
Բաքվից եւ Ադրբեջանի մյուս քաղաքներից մենք կստեղծենք այդ լեգիոնը հենց այդ գաղթականներից եւ գիտենք, որ այդ հարցը նրանք լուրջ քննարկում են։ Այսինքն լինելով ՀԿ մենք հասկանում ենք ոնց պետքա լինի այդ միջանցքի ասենք կառավարումը, իսկ մեր պետությունը ինչ որ գաղտնի բանակցություններ է տանում, մենք չգիտենք ներդնողները, մենք տեսնում ենք այս խայտարակ թարգմանությունը Վենսի IT ժամանակ ներդրման թեման, ասենք ես անգլերեն վարժ տիրապետում եմ եւ հասկանում եմ Վենսը այնտեղ ինչ ասեց։ Վենսը ասաց, որ ամերիկյան ատոմային տեխնոլոգիաների թույլ կտա 5 միլիարդի էքսպորտ անել եւ վաճառքի մասին էր խոսքը։ Դե տեսեք, այն երկիրը, ով լղոզված էր ձևակերպում այն։ Չէ, լղոզված չէր։ Տեսեք, եթե մի երկիր ուզում է միջազգային ինչ-որ կայան ստեղծի, հենց նա էլ վճարում է։ Հասկանում եք, Փաշինյանի քաղաքականությունը այսօր իբր նա թալանչի չի, չէ, նա արտաքին թալանով է զբաղվում ազգին ստրկացնելով։ Մեր ամենամեծ խնդիրներից մեկը Կենիայում, որ Արթուր եղբայրները Կենիայի արտաքին պարտքի 30%-ը վճարեց։ Երբ որ մենք ընտրությունները հաղթեցինք, մենք եղբայրներով Կենիայի արտաքին պարտքը մեր բիզնեսից վճարեցինք, մեզ կանչեցին եւ ասացին երիտասարդներ, այս վարկը տրված ազգը ստրկացնելու համար։ Մենք շարունակեցինք եւ հայտնվեցինք սկանդալներում։ Այսինքն հիմա այս մարդը ազգին ստրկացնում է, այդ իբր երկրի ներսում թալան չի անում, երկրի ներսի թալանը թողել է մի այլ խմբավորման, ինքը իրեն ավելի մեծ թալանի է, ասենք ներկցել, այս վարկերը գալիս է, այսինքն նա զբաղված է արտաքին թալանով։ Հիմա մենք այդ 5 միլիարդը կամ 9 միլիարդը երկրի թալանով կապված արտաքին պարտավորությունների հետ, ոչ թե արտաքին թալանով, ինքը դուրսը չի թալանում։ Դուք ուզում եք ասեք, որ փողը վերցնում եւ թալանում է, ցույց է տալի, որ ինքը երկրի ներսում թալանի մասնակից չի, դա հներն էին, դա քրեա օլիգարխներն են, բայց այդ նույն փողը, որը որ տրվում է Հայաստանին վարկեր, նա դա է վերցնում, հասկանում եք, այս 5 միլիարդ կամ 9 միլիարդը Հայաստանն է վճարել, որտեղից է վճարելու, էլի վարկերով, հասկանում եք, Ամերիկայի Միացյալ Նահանգները կգան, թե չեն գա, ինչքան էլ ասեմ, որ այդ մոբիլ ատոմակայաններ, մենք այդ տեխնոլոգիան աշխարհում չկա, ես ասում եմ դա սուտ է, այդ մոբիլ ատոմակայանները շատ հաջող ձևով փորձարկված է, բարձր ճնշման, բարձր էքստրիմ միջավայրում, այսինքն Սուզանավների վրա, այդ մոբիլ ատոմակայանը հենց այդ Սուզանավի ռեակտորն է։ Դուք ասում եք, որ ատոմակայանները այլ խնդիր ունեն, բացի այն, ինչ մատնանշում են, որ փորձարկված չեն, ասում եք փորձարկված են, բայց հետ գանք, ինչ խնդիր, խնդիրն էլ այդ փողն է, որը Հայաստանը պարտավորվելու է վերադարձնել։ Ոչ թե դա մեզ նվիրում են։ Ոչ, չեն, քանի որ այն երկիրը իրենց ներդրումն է, այլ մենք դա վարձահայտույց պետք է լինենք։ Այն երկիրը, ով ցանկանում է ատոմակայան կամ ինչ-որ մի այլ կայան կառուցել, նա վճարողն է։ Մեզ չեն բերում նվեր տալիս կամ ասում են, մարդիկ հստակ ասում են, մենք թույլատրել ենք այսքան միլիարդի տեխնոլոգիայի արդյունահանում Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Այսինքն մենք ինչ ենք տեսնում, ինչ-որ նախընտրական հնարքներ, որը որ այս պետությունը ժողովրդին մատուցում է, թե մենք խաղաղություն ենք բերել, որը որ էլի չկա, մենք ներդրումներ ենք բերել ու մարդիկ էլ որ անգլերեն չեն հասկանում, հավատալով ասենք այդ թարգմանչի բառերին, ասում են, հեսա բոլորս նստելու ենք, մեր փողերը հաշվենք։ Իհարկե 4 միլիարդ մարդ կապելու ենք մենք այս տրիպով, եթե հաջողվի, հա, աշխարհի կեսը, բայց նրանք չի որ այս մարդիկ չէին կապնվում մեզանից առաջ, հենց այս ճանապարհը չկար, այդ 4 միլիարդ մարդը իրար հետ կապնված չէր, նրանք կապնված էին այլընտրանքային ճանապարհներով եւ այնտեղ շահերի բախում սենց չկար, ոնց որ հիմա է լինելու, հա։ Այո, եթե քո հարևան պետությունը խոսում է Արևմտյան Ադրբեջանի մասին, եթե քո հարևան պետությունը ամեն ինվեստոր մտածում է, հասկացեք, փողը առաջինն է փախնում կոնֆլիկտի ժամանակ։
այս վերջին էսկալացիան, որ հələ մինչև հիմա չի դադարել, մենք այդպիսի էսկալացիա տեսել էինք Իրաքի պատերազմի ժամանակ, երբ որ Դուբայում մեր գլխամասային օֆիսը Դուբայում է, գնում էինք մեր գումարները բանկից վերցնելու եւ գումար չկար, ասենք 100,000 դրամը 20,000 դոլարի համար պետքա հերթագրվեր 3-ից 5 օր բանկը քեզ պետքա զանգեր, որ դու գայր վերցներ, այսինքն փողը առաջինն է փախնում եւ այս վերջի էսկալացիայի ժամանակ էլ նույնը, երբ որ Եվրոպան, Ամերիկան փողի հարց է ունենում, այդ GCC ռեգիոնում, արաբական ծոցում էսկալացիա են ստեղծում եւ փողը այդտեղից փախնում է, իսկ ուրա փախնում Եվրոպա եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այսինքն ստեղծել ինվեստիցիոն հաբ, ոնց որ նրանք ներկայացնում են, դեռ չի հաջողվի, քանի որ էլի եմ ասում, աշխարհը մտածում է Տրամպին եթե impeachment հայտարարեն, ինչ է լինելու, ուրա գնալու իրենց ինվեստիցիաները, Չինաստանը չի ցանկանում, նա արդեն ասաց, որ ես հետաքրքրություն չունեմ, նրա քաղաքականությունը մի ճանապարհ, նա հավատարիմ է մնում, ու էլ եմ ասում, 4 միլիարդ մարդը միջև տրիպը իրար հետ լավ կապնված էին, տարբեր ճանապարհներով, հիմա հասկանում եք, կան քաղաքական ճանապարհներ, միջանցք բառը չասենք, որ նրանք ջրաղացին, կան ռազմավարական, կան տնտեսական, այս տրիպի վրա այս երեքը համընկնել են, հասկանում եք, սա թե քաղաքական, թե ռազմավարական, թե տնտեսական ճանապարհ է դարձել։ Ինչով է վատ։ Տեսեք դուք ասում եք։ Որպես տնտեսական շատ լավ է, որպես քաղաքական շատ լավ է, որպես ռազմավարական, այստեղ արդեն ես նշեցի, եթե ՆԱՏՕ-ի զորքը ազատ տեղաշարժվեց դեպի Միջին Ասիա, Միջին Ասիան պայթելու է։ Եվ Միջին Ասիան ինչքան էլ նրանք իրանց պետական աղբյուրներով հայտարարում են, որ մենք ուրախ ենք, դա ուրիշ ծրագիր են նրանք, բայց իրենց պետական բլոգերներով մենք լսում ենք մանավանդ ղազախական բլոգերները ինչ դեմ են արտահայտվում այս ծրագիրն, իսկ դրանք պետական ռուպերներն են։